Մենք ուղիղ եթերում ենք։ Ներողություն եմ խնդրում։ Ասում են, որ Կիրանցի ժողովուրդը ներողություն։ Ես յոր դասան չեմ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ուղիղ եթերում ենք, ներողություն, ասում են Կիրանցի ժողովուրդը հիասթափվել է, դադարեցնում է պայքարը, ինչ կարող եք ասել։ Այսինքն դուք չեք վհատվել, չեք հիասթափվել պայքարից, ասում են Փաշինյանի հետ հանդիպումից հետո ժողովուրդը որոշել է այլևս չպայքարել։ Ժողովուրդը պայքարում է։ Միշտ է։ Այսինքն այն, որ շարունակում եք այստեղ մնալ։ Շարունակում եմ մնալ, գնալ։ Ինչքան հնարավոր է։ Սպասում եք, ով գա, պաշտպանեք սահմանը իրենցից, ձեր գյուղի։ Այո։ Այո։ Մեր սահմանները, այո, դուք ինչ կարող եք ասել, Կիրանցին վհատվել է, դադարեցնում է պայքարը, այսպիսի հայտարարություններ են անում, ասում են վերջ, չնայած մենք տեսնում ենք, որ ձեր գործողությունների արդյունքում կարծես ողջ հանրապետությունում է ցանցային պայքար արդեն սկսում։ Ներողություն, իսկ ինչ կլինի, եթե օրինակ ես կամուրջին ինչպես նախատեսվում է, հա, կամուրջը տրվի ադրբեջանցիներին անվտանգության առումով, էլի, որովհետև հնարավոր է պատկերացնել, որ այդ պայմաններում մարդիկ կարող են այստեղ բնակվել։ Իհարկե, վարչապետը խոստացել է նոր քսարկել։ Ինչ է խոստացել, նոր ճանապարհ։ Նոր քսարկել։ Իսկ անվտանգության երաշխիք։ Պատրաստ ենք պաշտպանել։ Հիմա նշում են, որ Կիրանցում պայքարը դադարել է, Փաշինյանի հետ հանդիպումից հետո մարդիկ հիասթափված են, ինչ կարող եք ասել։ Փաշինյանի հետ հանդիպումից հետո Կիրանցում պայքարը էլ ավելի մեծ թափաստացել, ընդամենը 100 անգամ ու փորձում են Կիրանցիների անունի հետ խաղանք, Կիրանցու ոգին փորձում են կոտրել, որը որ հնարավոր չի։ Իսկ եթե Փաշինյանի ասած այսպես սցենարը կյանքի կոչվի և ընդհուպած կամուրջը ևս տրվի Ադրբեջանին, ինչ իրավիճակի այստեղ լինելու անվտանգության առումով։ Պայքարը նրա համար, որ Փաշինյանի նպատակը կյանքի չկոչվի, որպեսզի այդ մեր հայրենիքը չադրբեջանացվի, կփորձենք կանխենք այդ ամեն ինչը։ Ամենայն դեպս անվտանգային ոչ մի երաշխիք չկա։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շնորհակալ։ Շարունակում ենք ուղիղ հեռարձակումը, դուք տեսնում եք այստեղ մարդիկ հերթապահում են։ Մեծից փոքր հերթապահում են, պայքարը շարունակում են։ Ներողություն, Կիրանցիները հանձնվել են։ Այդ դեպքում ինչի են այդպիսի հայտարարություններ տարածում, ում է ձեռնտու այդպիսի հայտարարությունների տարածելը։
Գիտեմ ո՞մա ձեռնտու, բայց հաստատ ոչ հասնվել են, ոչ է կանձնվել։ Իսկ ի՞նչ կլինի, եթե Փաշինյանի մատնանշած սցենարը կյանքի կոչվի, այսինքն գյուղամեջից էլ հատված տրվի ադրբեջանցիներին։ Այս ժամանակ մեր ապրելն արդեն անիմաստ է։ Գյուղում ապրելը։ Իսկ այդ մասին հանդիպման ընթացքում ասվել է Փաշինյանին։ Չգիտեմ, ես չեմ գնացել հանդիպման, չեմ կարող ասեմ։ Շնորհակալ եմ։ Դուք ինչ կարող եք ասել։ Հարգելի հետևորդներ, ես նշեմ, որ մեծ ու փոքր միացած են այս պայքարին, շարունակում են այստեղ, տեսեք, հերթապահել։ Ահա, հարգելի հետևորդներ, տեսնում եք այստեղ կամրջի հարևանությամբ շարունակում են հերթապահել։ Thank you.
Ներողություն, շրջանառվում է, որ գիրանցիները հիասթափվել են, հուսալքվել են եւ դադարեցնելու են պայքարը, որովհետեւ Փաշինյանի հետ հանդիպումից հետո մտածում են, որ որևէ բան չեն կարող փոխել։ Դուք ինչ կարող եք ասել։ Ոչ մի բան չի փոխվել, սա նույնն է մնացել, ոչ մի չի պետք մնալու։ Ու միշտ փողերն են տեսողը։ Պայքարել են միջև վերջ։ Ասեմ հետ քայլ։ Իսկ երեք հանդիպումից հետո ինչ ոնց կա, այտենց է մնացել Փաշինյանի ասելուց, ինչ բան ասելուց հետո ոչ մի բան չի փոխվել։ Հա, այսինքն բնակիչներին ոչ փոխհատուցումն է հետաքրքրում։ Ոչ մի բան։ Իրենց ծախ հող չունեն։ Ուհ։ Մեր հողերը դառնել սեփական հողնա, մենք թողի։ Ինչ ասած Ադրբեջանից ուրա հող չունեն, որ ծախ ակվաճարք չեն գտել։ Դա մեր սեփական հողերն է, պահելու են միջև վերջ։ Ուհ։ Այսինքն մնացածի կարծիքները մեզ ընդհանրապես չէ, թե մարդիկ ինչ կմտածեն։ Այսինքն գյուղացիները կանգնած են եւ կանգնելու են։ Միշտ, միշտ կանգնած են ու կանգնելու միջև վերջ։ Ներողություն, իսկ ինչ կլինի, եթե օրինակ ադրբեջանցիները հայտնվեն նաեւ գյուղի այս հատվածում։ Ինչը չի բացառվում, եթե կամուրջը հանձնում են։ Անվտանգության առումով այստեղ մարդիկ կկարողանան ապրել։ Ասենքում մարդ ազնվում է ինչ-որ շտապ։ Մարդ ազնվում է նորը ինչ դժվար է ընդնելու, բայց մենք ամեն ինչ անել ենք, որ իրանք առաջ չգան։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ։ Ներողություն, մենք տեսնում ենք, որ պայքարը Կիրանցում շարունակվում է, բայց դրան զուգահեռ շրջանառվում է տեղեկություն, որ Կիրանցում հիասթափություն է, մարդիկ հոգնել են պայքարելուց։ Կա տես բան, հայ չի հոգնում։ Մենք միշտ էլ բառոցային կլնելու ու պտի լինենք։ Ով գիտեք ինչ, եթե չնշեն են ներսից թե դրսից, այս Կիրանցի հողերը տան, մեկը հայը չի հանգստանալու։ Էն Ալիև Շանվորդին թույլ միշտ իմանա։ Կիրանցի, չգիտեմ, Երևանցի, այդ տարբերությունը մի դրեք։ Էսի մեր հողն է, մեր տունն է, մերն է, վսո։ Ներություն, իսկ տեսեք, ասում են, եթե թույլ չտան աշխատանքներ կատարվի, կարող է այս ժողովրդի վրա ուժ կիրառվել, ուժի կիրառման դեպք տեսել են։ Կիրանցի չեմ, սենց ասեմ, էլի թող ազգը լսի, ես Կիրանցի չեմ, Կիրանցին ինձ ձեռնարկեց, ես կանգնելու եմ Կիրանց հետ։ Ուշ կիրառեց, հետներն ենք, կրակեց, կրակելու ենք, թուրք ուզեցավ սատկասնի, սատկասնելու ենք, պետի թո ազգը լսի, ես նորից կկրկնեմ, մի քանի այդ պիար արողների, ինչ գիտեմ, պիար, ինչ է ասել դրանց, այդ սրիկաներին, որ մեկ էլ շրջանառեն, որ մենք փողով ենք ստե կայնած, կողքից որ գալիս ենք, սաղ ազգի նվիրանն են գալիս ստե, ոչմեկ ստե փող չի վերցնում։ Ներեք դուք ուղիղ եք, հա, ոչինչ։ Պարզապես դուք ուղիղ եթերում եք, ես զգուշացրեմ։ Ոչինչ, նորմալ է։ Ինչ հացով։
եկա։ Հա, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես չեք շփվում, հերո-հերո եք քալ։ Չէ, շփվում եմ, ասում են Կիրանցի ժողովուրդը, Կիրանցում ժողովուրդը հանձնվել է, ինչ կարող եք ասել։ Ասում են ժողովուրդ, եկ տենեմ կամի ում պետի հանձնվեն։ Ասում են Փաշինյանի հետ հանդիպումից հետո խորը հիասթափություն է, անճարության զգացում եւ որոշել են այլևս չպայքարել, ինչ կասեք։ Ցավը տանեմ, ցավը, ցեք ակացեք ավելի հետաքրքիր։ Իսկ ինչ կարող եք ասել։ Հնարավոր է ձեզ կոտրել։ Ոչ, ոչ։ Ժողովուրդ ջան, Կիրանցում ժողովուրդը ինչպես է տրամադրված։ Մարտական։ Ես գոհ չի ցավը տանեմ, ես գոհ։ Ոյ։ Հաշկացան գործը, գործ բայց դու միք չէ ձեր մասը մտած։ Արգելի հետևորդներ, դուք լսում եք այստեղ մարդիկ հարգելի հետևորդներ դուք լսում եք այստեղ մարդիկ նշում են որ իրենք չեն հանձնվել եւ որևէ մեկը չի կարող իրենց կամքը կոտրել որովհետեւ իրենց պայքարը հանուն իրենց հայրենիքի է հանուն մեր բոլորի հայրենիքի է եւ այստեղ չեն պատրաստվում ադրբեջանի դացի տակ ապրել, որովհետև գիտեք, գյուղի օրինակ այս կամուրջը անցնելու է Ադրբեջանին, գյուղի ինչ որ հատվածներ անցնելու են Ադրբեջանին։ Հարգելի հետևորդներ, ես հիշեցնեմ, երեկ Նիկոլ Փաշինյանը հանդիպել էր մի քանի գիրանցիների հետ, նրանց նշել էր, որ որևէ բան չի կարող փոխվել, չնայած նրան, որ բնակիչների շատերը նաև սեփականության վկայականներ էին ցույց տվել, հնչել էր կարծիք, որ հնչել էր պատասխան, որ իբրև թե դրանք կեղծ են եւ բնակիչներին նաև ասել էր, որ միևնույնն է, միայն մնացել է գիրանցում անեն ականազերծման եւ սահմանազատման աշխատանքներ, եթե թույլ էլ չտան, միևնույնն է, անելու են, այդպես էր հնչել հանդիպման ժամանակ։ Դուք հանդիպանը եղել էիք։ Բայց Նազարյանը դե էլի ավելավայրան հարց։ Չէ, ձեզ հարցնեմ, ի՞նչ է ասել Փաշինյանը։ Ի՞նչ է, ի՞նչ։ Հանդիպան ժամանակ Փաշինյանը կոնկրետ ի՞նչ է ասել։ Նույն բաները, ինչ որ կա։ Դի համանագծում, համանազատում էլի։ Ոչ բան չկա, նույն բաներ, ինչ որ առաջ էր ասում, ինչ որ եկել ամեր գյուղում ասեն, նույնն էլ ընդեղ ասեց։ Իսկ բնակիչները ինչ էին առաջարկում եւ այդ առաջարկություններին ինչ պատասխաններ հնչում։ Առաջարկները մենք առաջարկներ արել ենք, բայց այդ պետք է լինի ականազերծումից հետո իրանք որ գան Ադրբեջանի չափագրողներ, գեոդեզիստներ պետք է գան իր հետ որոշեն տեղերը, որ նոր արդեն հասկանանք մեր առաջարկները կասեն թե չէ։ Այսինքն ստույգ պատասխան չի տրվել։ Իսկ կամուրջի հետ կապված։ Կամուրջը անցնում է իրենց մոտ։ Դա ինչ է նշանակում այս գյուղի անվտանգության համար։ Ոչ միայն այս գյուղի անվտանգության համար։ Ոբշի հայազգի համար դա վտանգ է։ Իսկ ճիշտ է, որ հնչել է իր կողմից հայտարարություն, որ միևնույնն է, այդ աշխատանքները կատարվելու են, այստեղ փակ պահեք, բացեք թե ոչ։
իհարկե ասես որ մենք ասել ենք դրանցին որ մենք պայքարելու ենք, ասես մի նույնա պետք անենք, խնդրում ենք որ այդ հարցերը լուծվի, որ ինչքան շուտ անենք ենք համեր հարցերի պատասխանները շուտ կգան։ Իսկ անվտանգության երաշխիք տալիս էր։ Չէ, այսինքն անվտանգության երաշխիք չի տվել։ Չկա անվտանգության երաշխիք, չկա թե վաղը թե մյուս օրը, կարող է մի ամիս, մի տարի խաղ ապրեն, կարող է եւ հաջորդ օրը պատերազմ հրարե, եթե մանավանդ մտնում ամեր գյուղի մեջ, այդ կարելի ասած ախոսափելի է։ Իսկ Փաշինյանը ինչ էր ասում, անվտանգության երաշխիք ձեզ տալիս էր, ասում էր որ ադրբեջանցին չի հարցակվի, այստեղ դեպքեր չեն լինի։ Զրույցը նենց ագնեմ, որ խաղաղությանա, չէ, բայց երաշխիք չկա, որ խաղաղություն կլինի, թե չէ, հիմա փորձում ենք գնանք դեպի խաղաղություն, բայց երաշխիք չկա, որ կլինի խաղաղություն, թե ոչ։ Հասկանալի, այսինքն ինքը ասել է գնում ենք դեպի խաղաղություն, բայց երաշխիք չկա, որ կլինի խաղաղություն։ Երաշխիքը քայլ է, պետք է ասեմ, անենք, որ հասկանանք, լելո է, թե չէ։ Այսինքն զիջենք, ոչինչի դիմաց էս պահին։ Երևի հա։ Դա ձեր կարծիքով ելքը էս պահին որն է։ Մեր բանը նույնն է, մեր պայքարը նույնն է, որ Ադրբեջանը քայլ չդնի մեր գյուղի մեջ, իրանք եթե տալիս են գոնե իրանց գյուղատեղը թողան, մեզանից հեռու, մեր գյուղից հեռու, այսինքն կամուրջը չփակեն, այսինքն գոնե գյուղամեջ չմտնեն, արոտավայր վերցնեն, այլ իրանց գյուղը մեր գյուղից հեռու է, բայց մենք չենք հասկանում ի՞նչ պայմաններով մեր գյուղի հողերը կամուրջը իրաց տարածքանն է, մենք չենք հասկանում գյուղի տները իրաց տարածքանն է, մենք դա չենք հասկանում, դրա համար մենք այսքան պայքարում ենք որ հասկանանք ինչի համար է այդքան հարցը։ Իսկ ինչ կարող եք ասել բոլոր նրանց, ովքեր ասում են, որ պայքարը այստեղ դադարում է, որովհետև հետապնդվում են օրինակ երիտասարդները, բացի դրանից ձեր մոտ մեծ հիասթափություն կա։ Այդպես բան չկա, մենք պայքարում ենք ու պայքարում ենք մինչև վերջ, հիասթափություն չկա, մենք մեր խոհից չենք հիասթափելու, մեր գյուղից չենք հիասթափելու, այս բան չի կարա լինի։ Մեր պայքարը մեկ է, միայն աշխարհությանն ապրելու, մինչև վերջ, չեմ հասկանակ ինչ ենք անում, ինչ ա կատարվելու։ Այսինքն հիմա բնակիչները այդ քննարկումներն են անում, ոչ թե պասիվացել են, այլ քննարկում են հետագա անելիքները։ Նույնն է մեր հետ, հա, հետագա անելիքները։ Անելիքները մերն է, այս նույն բանն է, մենք խաղաղ, ոչ մեկին չենք վնասում, ոչ մեկին չենք նեղացնում, ու խնդրում ենք բոլորն էլ գան մեզ հետ կայնեն, այս մենակ մեր գյուղի հարցը չի, ողջի հայ ազգի հարցն է այսօր, այսօր միջպետական ճանապարհ փակվում, այսօր լիքը բան փոխվելու է, եթե Ադրբեջանի ոտքը եղավ մեր գյուղը։ Շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, մենք զրուցում էինք բնակչի հետ, ով մասնակցել է Փաշինյանի այդ հանդիպմանը, դուք լսեցիք նա ինչ էր պատմում, ըստ էության Փաշինյանը խոսել է միակողմանի զիջումների մասին, բայց փոխարեն անվտանգության որևէ երաշխիք չի տվել, չի բացառել, որ ադրբեջանցիները այստեղ կարող են տարբեր գործողություններ իրականացնել։ Հարգելի հետևորդներ, դուք տեսնում եք, որ այստեղ մարդիկ պայմանական ասած հենակետը պահում են։ Պայքարը չի դադարել,
Ուղղակի հանդիպումից էին խոսում, ասացի արձանագրեմ, թե ինչ է ասել բաշ։ Հանդիպումից առանձին, ով որ հանդիպել, եթե կարի կուզի կամ ցանկություն կունենա խոսալու, թող խոսա, էլի կներեք, հա։ Խնարկում ենք, չգիտեմ, մեկա, ոնց նայում եք մեր ձեռը չի։ Բայց ինչի ձեր ձեռը չի։ Ժողովրդի ձեռն է ամեն ինչ։ Ինչ եք տենց ասում։ Ես մասին եմ խոսում հիմա, էլի ժողովուրդը ոնց էր ծնեց անելու։ Ես ախր ուղիղ եթերում եմ, 10 անգամ զգուշացրեցի։